Franței Senată, Hunvari 17-ին Արցախի ու Հայաստանի վերաբերյալ նոր բանաձևեր են նարկելու. Սենատի պաշտոնական կայքում հրապարակված տեղեկատվության համաձայն բանաձևը դատապարտում է Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ռազմական հարձակումը, ագրեսիան ու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ոտնահարման հետագա փորձերը. Բանաձևը պահանջում է Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառել և Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության վերադարձի իրավունքի երաշխիքներ սահմանել. Սենատը մեծ վճռականությամբ դատապարտում է 2023 թվականի սեպտեմբերի 19-ին և 20-ին իր դաշնակիցների աջակցությամբ Ադրբեջանի ռազմական հարձակումը Լեռնային Ղարաբաղում, որը ստիպեց այնտեղ բնակվող գրեթե ողջ հայ բնակչությանն արտագաղթել. Սենատը հիշեցնում է, որ ժողովուրդների ինքնորոշման իրավունքի հարգումը, որը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությանը, Ադրբեջանի և Հայաստանի միջև կայուն խաղաղության միակ հնարավոր ճանապարհն է, և որ գործող պետությունները պետք է հարգեն և պաշտպանեն այս իրավունքը։ Հետևաբար միջազգային հանրության պարտականությունն է պահանջել, որ Ադրբեջանը անի ամեն ինչ երաշխավորելու հայ բնակչության վերադարձի իրավունքը Լեռնային Ղարաբաղ, նրանց անվտանգությունն ու բարեկեցությունն ապահովելու հնարավոր պայմաններով, ասվում է բանաձևի նախագծի տեքստում։ Այն նաև վերահաստատում է Հայաստանի տարածքային ամբողջականության անձեռնմխելիությունը և կոչ է անում անհապաղ և անվերապահ դուրս բերել ադրբեջանական ուժերը Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Այս օրերին Փարիզում է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե դե Կոտինին, որը Գավո համերգասրահում ներկա է գտնվել ֆրանսահայ Կապույտ Խաչի բարեգործական համերգին։ Հայկական հազարամյա երաժշտության միջով այս ճամփորդությունը վկայում է, որ հնարավոր չէ ջնջել մի ժողովրդի և նրա մշակույթը, գրել է դեսպանը, նշել թե Լեռնային Ղարաբաղի փախստականների համար Ֆրանսիայի մոբիլիզացիան չի թուլանում։ Հարավային Կովկասի համար մոբիլիզացման հիմքերը Փարիզը դրել էր դեռ 44-օրյա պատերազմից հետո։ 2020 թվականի նոյեմբերի 25-ին Ֆրանսիայի Սենատն ընդունեց Արցախի անկախությունը ճանաչելու անհրաժեշտության վերաբերյալ բանաձևը 305 կողմ 1 դեմ ձայների հարաբերակցությամբ։ Քվեարկությանը մասնակցել էր 306 սենատոր։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ճանաչելու անհրաժեշտության մասին վերնագրված բանաձևով կոչ է արվում Ֆրանսիայի կառավարության ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը տարածաշրջանում տևական խաղաղություն հաստատելու համար։ Բանաձևը նաև դատապարտում էր Ադրբեջանի ռազմական ագրեսիան, որն իրականացվել է Թուրքիայի իշխանությունների և օտարերկրյա վարձկանների աջակցությամբ, և կոչ էր անում, որպեսզի անհապաղ դուրս բերվեն ադրբեջանական զինված ուժերը և նրանց աջակիցները այն տարածքներից, որոնք վերցվել են սեպտեմբերի 27-ից սկսված պատերազմական գործողությունների արդյունքում։ 2020 թվականի դեկտեմբերի 3-ին Ֆրանսիայի ազգային ժողովն ընդունեց բանաձև, որտեղ ընդգծվում էր Լեռնային Ղարաբաղի ճանաչման հրատապ անհրաժեշտությունը։ Բանաձևն ընդունվել էր 188 կողմ և 3 դեմ ձայնով։ Իսկ 2022-ի նոյեմբերին Ֆրանսիայի Սենատը 295 կողմ ձայներով ընդունեց բանաձևը, որով կոչ էր անում կառավարությանը պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի դեմ։ Բանաձևին դեմ էր քվեարկել ընդամենը 1 սենատոր։ Փաստաթուղթը նաև կոչ էր անում Բաքվին դուրս բերել ուժերը Հայաստանի տարածքից ու երաշխավորել, որ Լաչինի միջանցքի կարգավիճակը մնա անփոփոխ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն։ Կոչ են անում կառավարությանը եվրոպացի դաշնակիցների հետ համատեղ դիտարկել ադրբեջանական նոր հարձակումներին ամենաուժգին համարժեք արձագանքը տալու միջոցները, այդ թվում ադրբեջանցի առաջնորդների ունեցվածքի բռնագանձումն ու ադրբեջանական գազի և նավթի ներմուծման վրա արգելք դնելու հնարավորությունը, ասված է փաստաթղթում։ Խորհրդարանը նաև խնդրել էր Ֆրանսիայի կառավարությանը դիտարկել Լեռնային Ղարաբաղում մարդասիրական գրասենյակ ստեղծելու հարցը, ինչպես նաև բոլոր միջոցներով ցույց տալ Փարիզի աջակցությունը Երևանին, քննարկելով Հայաստանի պաշտպանական կարողությունների ամրապնդումը։ Ֆրանսիայի արտգործնախարարության ներկայացուցիչ Օլիվիե Բեխտը չառարկեց բանաձևի ընդունմանը, սակայն նաև չհստակեցրեց, արդյոք կառավարությունը կգնա պատժամիջոցների ճանապարհով։ Աշխարհում որևէ երկիր ավելին չի անում Հայաստանին աջակցելու համար, հայտարարեց Բեխտը։ Մի քանի օր անց, 2022 թվականի նոյեմբերի 30-ին արդեն Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատը ազգային ժողովն ընդունեց Հայաստանին աջակցող և Ադրբեջանի նկատմամբ
պատժամիջոցներ առաջարկող Բանաձև, կոչանելով բոլոր հայ ռազմագերիների անհապաղ եւ առանց նախապայմանների ազատ արձակում եւ վերադարձ հայրենիք, առաջարկելով կառավարությանը դիտարկել անհատական պատժամիջոցների կիրառման հնարավորությունը Ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ հարձակումների եւ օկուպացիայի շարունակման պարագայում, կոչանելով կառավարությանը շարունակել միջնորդական ջանքերի գործադրումը Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության խնդրի լուծման նպատակով, այդ թվում ճանաչելով Լեռնային Ղարաբաղը, առաջարկելով կառավարությանը դիտարկել Հայաստանի պաշտպանական կարողությունների ամրապնդման հնարավորությունը, կոչանելով միջազգային կազմակերպություններին ձեռնարկել բոլոր միջոցները Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում հայկական մշակութային ու կրոնական ժառանգության պաշտպանության ուղղությամբ։ Բանաձևը ներկայացվել էր ազգային ժողովի մեծամասնության իշխանական վերածնունդ խմբակցության անունից և անցել միաձայն։ Ութեպետ Ֆրանսիայի Սենատի և ազգային ժողովի բանաձևերը չէին պարտադրում գործադիր իշխանությանը կատարել դրանք, փաստ էր, որ ընդամենը մեկ դեմ քվեն և Ֆրանսիայի բոլոր քաղաքական ուժերի միահամուր որոշումը լուրջ քաղաքական ակտ է։ Ադրբեջանը երկու դեպքում էլ արտգործնախարարության մակարդակով հայտարարություններ էր տարածել, բանաձևերը սադրիչ անվանելով, Ֆրանսիային մեղադրելով իբր կարգավորման գործընթացը խափանելու մեջ։ Անշուշտ ասել, թե խորհրդարանական այդ նախաձեռնությունները պաշտոնական Փարիզից անկախ էին, թերևս կլինի մոլորություն։ Միաժամանակ կասկածից վեր է, որ դրանք պաշտոնական Փարիզի համար աշխարհաքաղաքական խաղի միջոց էին, այն ազդակ նկատառումով, որ Ֆրանսիայի համար խաղից դուրս մնալու ճակատագրական վտանգի պարագայում Փարիզը կարող է և դիմել այդ օրինակ արմատական քայլերի։ Դրանց անհրաժեշտությունը գոնե առայժմ չի առաջացել, և ավելին, օրինակ Արցախի հանդեպ ադրբեջանական ագրեսիայից մոտ 20 օր առաջ ֆրանսիական նավթագազային հսկայի Total Energy-ի նախագահը Իլհամ Ալիևի հետ քննարկում էր բազմամիլիոն ներդրումային հարցեր։ Ավելին, Ադրբեջանը սեպտեմբերի վերջին Արցախը ենթարկեց ագրեսիայի ու էթնիկ զտման, հայերի տեղահանության, բայց Ֆրանսիան այդպես էլ չի դիմել պատժամիջոցների և չի փորձել այդ գաղափարը առաջ տանել Եվրամիությունում, բավարարվելով միայն Լեռնային Ղարաբաղի հանդեպ տեղի ունեցածը դատապարտող հայտարարություններով։ Այդպիսով նախապատմությունը վկայում է, որ Ֆրանսիայի խորհրդարանում նոր բանաձևի ընդունումը ամենևին չի կարող դիտվել Հայաստանի հանդեպ ադրբեջանական հնարավոր որևէ սադրանք կանխարգելելու գործում մեխանիզմ։ Այդ իմաստով ֆրանսիական նույնիսկ բավականին հակասական գնահատականներ պարունակող բաստիոն զրահամեքենաների մի քանի տասնյակը շատ ավելի առարկայական է, քան Ֆրանսիայի խորհրդարանում մի քանի տասնյակ կոշտ բանաձևերի ընդունումը։ Այդ նախաձեռնությունները ողջունելի են և խրախուսելի, և ի վերջո Ֆրանսիայի խորհրդարանը բնականաբար սպասարկում է Ֆրանսիայի պետական շահն ու հետաքրքրությունը, և կա անգամ պարադոքս. Լեռնային Ղարաբաղի հարցում Ֆրանսիայի խորհրդարանը այդ իմաստով նույնիսկ ավելի աշխույժ ու նախանձախնդիր է, քան Հայաստանի Հանրապետության խորհրդարանը։ Այդուհանդերձ, ֆրանսիական խորհրդարանում հերթական բանաձևը չպետք է դառնա Հայաստանում պատրանքի հերթական ալիք։ Ավելին, թերևս կարիք կա, որպեսզի հայ-ֆրանսիական հարաբերության առումով Ֆրանսիայի խորհրդարանի բարեկամական ներուժը օգտագործվի գործադիր իշխանության մակարդակում հայ-ֆրանսիական գործակցությունը առավել առարկայացնելու և խորացնելու համար։ Թեման քննարկելու եմ քաղաքական վելուցաբան Բորիս Նավասարդյանի հետ։ Բարի երեկո, պարոն Նավասարդյան, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Բարի ձեզ։ Պարոն Նավասարդյան, Ֆրանսիայի Սենատը վաղը Արցախի ու Հայաստանի վերաբերյալ նոր բանաձև է քննարկելու, որը դատապարտում է Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ռազմական հարձակումը ագրեսիան ու Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության ոտնահարման հետագա փորձերը։ Սա արդեն երրորդ բանաձևն է, որը պատրաստում է ընդունել Ֆրանսիան, բայց ըստ էության այս բանաձևերի ընդունումից զատ որևէ գործուն քայլեր տեղի չեն ունենում։ Ինչ կտա մեզ հերթական այս բանաձևի ընդունումը ըստ ձեզ։ Մենք տեսնում ենք, որ Բաքուն ամեն կերպ փորձում է ցույց տալ, որ արևմուտքի ճնշումները, լինի դա Ֆրանսիան, թե ԱՄՆ-ն, թե Եվրամիությունը ամբողջությամբ, իր վրա չեն ազդում և նույնիսկ վնասում են բանակցային գործընթացին, դնելով Հայաստանը ավելի ծանր վիճակի մեջ։ Ես կարծում եմ, որ ճշմարտությունը պետք է փնտրել մեջտեղում,
բնականաբար արևմուտքի ազդեցությունը գործընթացների վրա բավականին էական է եւ որքան էլ Ադրբեջանը այն մերժում է, դա դեռ չի նշանակում, որ իրական եւ պրակտիկ ազդեցություն գոյություն ունի եւ ես շարունակում եմ պնդել, որ դեկտեմբերի 7-ի երկկողմանի հայտարարությունը երկու ղեկավարների աշխատասենյակների վկայում է նրա մասին, որ դրանցում մեծ դերակատարություն ունեցավ հենց ԱՄՆ-ի կողմից իրականացված դիվանագիտական ճնշումը։ Եվ ես կարծում եմ, որ ամեն դեպքում ցանկացած քայլ լինի դա Ֆրանսիայի կողմից, Եվրամիության, թե ԱՄՆ-ի, այս պահին անհրաժեշտ է, քանի որ ցավոք Հայաստանը չունի այլ ուժեղ փաստարկներ, որոնք կարող են հակակշռել Բաքվի բավականին հարձակվողական մարտավարությունը բանակցային գործընթացում, մանավանդ որ մենք այսօր գտնվում ենք Ադրբեջանում նախագահական ընտրությունների ժամանակաշրջանում, երբ երկրի ղեկավարը փորձելու է ցույց տալ, որ ինքը ամբողջությամբ արտացոլում է ակնկալիքները իր հասարակությամբ, հնարավորինս շատ կապիտալիզացնել 2020 թվականի հաղթանակը եւ դրա շարունակությունը 2023 թվականի սեպտեմբերին։ Բայց ամեն դեպքում մարտավարության արդյունավետությունը հայկական դիվանագիտության կապված է իրավիճակի սթափ եւ բազմակողմանի ուսումնասիրությունից, եւ մեր ղեկավարները եւ մեր բանակցողները պետք է շատ լավ հաշվարկեն, որ դեպքում այդ արևմտյան գործողությունները բանակցային գործընթացի համատեքստում մեզ համար օգտակար են, եւ որ դեպքում անհրաժեշտ է ավելի ինքնուրույն եւ հենց երկկողմանի ձևաչափով բանակցություններ վարել, ամեն դեպքում այն ինչին կոչ է անում Ադրբեջանը, որպեսզի Հայաստանը հրաժարվի ընդհանրապես որևէ միջամտությունից միջնորդների կամ երաշխավորների, դա կարծում եմ այն խորհուրդը չէ, որ Երևանում պետք է լսեն։ Մեր ուժեղ կողմերից է ցավոք բավականին եզակի այն, որ քաղաքագիրտ աշխարհի աջակցությունը բանակցային գործընթացում, որի հիմնական նպատակը դա Հայաստանի ինքնիշխան տարածքի անվտանգությունն է եւ սահմանների անձեռնմխելիությունը, ցավոք այդ օրակարգից համարյա դուրս է եկել Արցախում հայերի բնակեցման հարցը, ամեն դեպքում դա հետաձգվում է, որքան էլ տարբեր խորհրդարաններում դրա շուրջ ընդունվեն բանաձևեր, բայց այն ինչ վերաբերում է բուն Հայաստանի անվտանգությանը, եւ եթե այն կայանա, ապա նաեւ եւ երաշխավորվի, ապա նաեւ հնարավորություն կբացվի վերադառնալ նաեւ արցախայերի խնդիրներին։ Նարայժմ կարծում եմ դա օրակարգային հարց չի կարող լինել։ Մեր իշխանությունները, մեր արտաքին դիվանագիտությունը ընդհանրապես ոչ միայն այս բանաձևի Ֆրանսիայի կողմից ընդունվող այս բանաձևերի վերաբերյալ ինչ քայլեր ունի անելու։ Դա առաջին հերթին համակարգումն է այն ջանքերի, որոնք իրականացվում են միջազգային հանրության կողմից եւ մեր դիվանագիտական քայլերի, եւ բնականաբար դա միշտ էլ սկսած 2020 թվականի նոյեմբերի 10-ից ամենակարևոր խնդիրն էր, դա որքանով հնարավոր է ամրացնել Հայաստանի պաշտպանունակությունը։ Ցավոք այդ ուղղությամբ հետևողական քայլերը այնպիսին չեն, ինչպիսին կարող են օգնել ամբողջ գործընթացին խաղաղության եւ Հայաստանի անվտանգության ապահովման, բայց ամեն դեպքում դա առաջին փաստարկն է, որը կարող է աշխատել։ Եվ այստեղ նույնպես համագործակցությունը այնպիսի երկրների հետ, ինչպիսին Ֆրանսիան է, որը օրինակ ծառայեց եւ փաստորեն ՆԱՏՕ-ի անդամ երկրներից առաջինն էր, որ պատրաստակամություն հայտնեց զենք մատարարել Հայաստանին, եւ ես համարյա համոզված եմ, որ դա ընդամենը առաջին նախադեպն էր, եւ որ դրա շարունակությունը կարող է լինել նաեւ այլ երկրների հետ անվտանգության ոլորտում համագործակցությունը, դա ոչ պակաս կամ միգուցե նույնիսկ ավելի կարեւոր
ուղղությունը մեր արտաքին քաղաքականության եւ անվտանգային քաղաքականության քան դիվանագիտական ճնշումներ Ադրբեջանի վրա արևմտքի կողմից։ Պարոն Նավասարդյան, իսկ մեր ազգային ժողովը, մեր օրենսդիր մարմինները նման օրինակ ինչ որ նախաձեռնություններ պետք է իրականացնեն ըստ ձեզ, թե ոչ, կամ միգուցե վախենում են հնարավոր ռազմական ինչ որ գործողություններից, եւ հենց դա է պատճառը, որ մեր օրենսդիրը այս առումով շատ պասիվ է։ Ես կարծում եմ, այո, կա որոշակի զգուշավորություն մեր արտաքին քաղաքականությունում, որ եթե մենք ակտիվացնենք համագործակցությունը հայ-ադրբեջանական հակամարտության հարցով արևմուտքի հետ, որ դա կարող է դրդել Ադրբեջանին ավելի ագրեսիվ գործողություններ իրականացնելու համար, սակայն մենք պետք է հասկանանք, որ այլընտրանք չունենք։ Այսօր միանշանակ երևում է, որ Ռուսաստանի այսպես հարաբերական կայուն իրավիճակը ուկրաինական ռազմաճակատում ինչ-որտեղ այն գործոններից է, որը ստիպում է Ադրբեջանին կամ հուշում է Ադրբեջանին, որ կարելի է ավելի համարձակ գործել արևմուտքի հետ հարաբերություններում եւ ակնկալել, որ Ռուսաստանի ազդեցությունը Հարավային Կովկասում պահպանվելու է եւ ձևավորելով որոշակիորեն ձևաչափ Ադրբեջան-Թուրքիա-Ռուսաստան փորձել վերցնել վերահսկողությունը մեր տարածաշրջանում իրավիճակի վրա հենց այդ եռանկյունի ձեռքում։ Դա ակնհայտորեն զգացվում է այսօր, և երբ խոսվում է նրա մասին, որ Ադրբեջանը պաստորեն հարց չի դնում, որպեսզի ռուս խաղապահները հեռանան Լեռնային Ղարաբաղից ավելի վաղ, քան 2025 թվականի նոյեմբերին, և այն, որ Ադրբեջանը պաստորեն պնդում է, որ Մեղրի ճանապարհը պետք է աշխատի հենց այն մոդելով, որը նախատեսված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունում, այսինքն ռուսաստանյան սահմանապաների վերահսկողությամբ, դա խոսում է նրա մասին, որ որոշակի բավականին խոր և լուրջ երկխոսություն Մոսկվայի և Բաքվի միջև տեղի ունենում, և ես չեմ կարծում, որ Հայաստանը կարող է այսօր Մոսկվայի համար դառնալ ավելի հետարքիր զրուցակից և գործընկեր, քան Ադրբեջանը։ Եվ դա նշանակում է, որ մենք, ինչպես ես նշեցի, այլընտրանք չունենք, քան խորացնել համագործակցությունը մեր տարածաշրջանում անվտանգային հարցերի շուրջ հենց արևմուտքի հետ, և նաև հնարավորինս փորձել այդ հարցում համագործակցություն կազմակերպել Վրաստանի հետ, որը ևս մեկ երկիր է մեր տարածաշրջանի, որից որոշ բաներ կախված են։ Նաև ես կարծում եմ կարևոր է չեզոքացնել հնարավորինս Իրանին, որպեսզի Իրանը չմնա, չմիանա այն երեք երկրներին, որոնց ես նշել եմ, Անկարա, Բաքու, Մոսկվա, և նույն քաղաքականությունը չիրականացնի, ես կարծում եմ դրա համար Հայաստանը ունի բավականին փաստարկներ, և առաջին հերթին փաստարկներից մեկը դա պետք է լինի հենց հյուսիս-հարավ ճանապարհի մեր տարբերակը, որը եթե դառնա ավելի հեռանակարային և ավելի հստակ իր հնարավորությունների առումով, շատ հետարքիր գաղափար է նաև կամ լուծում է նաև Իրանի համար, որը ձգտում է, որպեսզի այդ հյուսիս-հարավ ճանապարհը աշխատի, և նորից եմ կրկնում, եթե դա առաջարկը մեր կողմից կլինի հենց մեր տարբերակի վերաբերյալ, դա լուրջ գործոն կդառնա Իրանի հետ արդեն առանձին ձևաչափով և առանձին սցենարով բանակցություններ վարել և երկխոսություն հաստատել, քան այդ 3+3 առաջարկվող ձևաչափում։ Պարոն Նավասարդյան, առաջին երկու բանաձևերի ընդունումից հետո ըստեյության Ադրբեջանի և Ֆրանսիայի հարաբերությունները բավականին լարված են, կարելի ասել դիվանագիտական պատերազմի մեջ են երկրները, և անգամ դրանից հետո, անգամ Ադրբեջանի քայլերից երկու դիվանագետներ հեռացնելուց, դեսպանին հստակ նոտա տալուց հետո, Ֆրանսիան հայելային պատասխան տվեց ու կրկին ընդունում է հերթական բանաձևը, ըստեյության կարող ենք նշել հայամետ բանաձևը։ Սա ինչպես կարող է ազդել Ադրբեջանի և Ֆրանսիայի հարաբերությունների վրա, ավելի վատթարացման տեղ ունեն այս հարաբերությունները։
Կներեք մի պահ կապը ընդհատվեց եւ եթե դժվար չէ կրկնեմ իհարկե Ֆրանսիայի ու Ադրբեջանի հարաբերությունների մասին է խոսքը նախորդ երկու բանաձևերից հետո Ադրբեջանը ըստ էության կոշտ արձագանքել էր Ֆրանսիայի դեսպանին նոտա էր բողոքի նոտա էր հղել երկու դիվանագետ հեռացրին Ֆրանսիան հայելային պատասխան տվեց ու հիմա էլ երրորդ այս բանաձևն է պատրաստվում ընդունել ավելի վատ հարացման տեղ ունեն Ֆրանսիայի ու Ադրբեջանի հարաբերությունները ինչ կփոխի Ոխվիա այս բանաձևից հետո։ Դե ես ամեն դեպքում կարծում եմ, որ այդ վճռականությունը Ադրբեջանը դրսևորում է հենց հաշվի առնելով նախընտրական շրջանը, որքան էլ դժվարանան հարաբերությունները Փարիզի և Բաքվի միջև, Ադրբեջանը շատ է շարգրգված Ֆրանսիայի հետ տնտեսական հարաբերությունների զարգացմամբ, և այդ տնտեսական հարաբերությունները չեն կարող որանալ, եթե լինեն շատ լուրջ քաղաքական հակասություններ։ Այնպես որ կարծում եմ Բաքվում շատ լավ պատկերացնում են իրենց հնարավորությունների չափը և որքան էլ ռետորաբանական մակարդակով լինի ագրեսիվ քաղաքականություն Ֆրանսիայի նկատմամբ, Ֆրանսիայի կարծիքը տարբեր հարցերում, այդ թվում նաև հայ-ադրբեջանական կոնֆլիկտի հարցերում էական է։ Մանավանդ, որ մենք տեսնում ենք, որ Ֆրանսիան և ամենահազոր երկիրը Եվրամիության Գերմանիան շատ հարցերում համաձայնեցված են գործում և դրա օրինակներից մեկը դա այն դիտորդների առաքելությունն է Եվրամիության, որ գործում է Հայաստանում և որում հենց հիմնական մասնակցությունը ունեն Գերմանիան և Ֆրանսիան, և այդ երկու երկրները բնականաբար մեծ ազդեցություն ունեն նաև Եվրամիության մասշտաբով որոշումների կայացման տեսակետից, այնպես որ ես չէի ասի, որ զրոյական մակարդակի կարող են հասնել Բաքվի և Փարիզի հարաբերությունները, երբ ընդհանրապես Ֆրանսիայի կարծիքը որևէ հարցում նշանակություն չունենա Ադրբեջանի ղեկավարության համար։ Ես կարծում եմ, որ արդեն հասել են առավելագույնի վատթարացման տեսակետից և մեզ այդ հանգամանքը չպետք է կանգնեցնի Ֆրանսիայի հետ որպես կարևոր բարեկամ երկրի հետ հարաբերությունների խորացումից։ Բայց այս ամենը կարծես փոքրացնում է բանակցությունների եվրոպական հարթակի գործարկման հնարավորություն, այդպես չէ։ Իհարկե չէ։ Մենք ուղղակի մտել ենք այդ բանակցություններում եվրոպացիների և ընդհանրապես արևմուտքի մասնակցության յուրահատուկ ռեժիմի, երբ որևէ կառույց կամ որևէ երկիր, ինչպես դա եղել է, ասենք, Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում, ունի երևացող և պաշտոնական կարգավիճակ այդ բանակցություններում։ Եվ ըստ երևույթի պաշտոնական ֆորմալ կարգավիճակ նրանք չեն կել ունենալու, ոչ որպես ֆորմալ առումով միջնորդ, ոչ էլ որպես ֆորմալ առումով երաշխավոր, բայց որ ստվերային դերը, չերևացող դերը և ԱՄՆ-ի և Եվրամիության մեծ է լինելու, և որ ցանկացած համաձայնություն, որին գալու է Հայաստանը և Ադրբեջանը, դրանում մենք ունենալու ենք արևմուտքի ներդրումը, ինչպես դա եղավ անցած տարվա դեկտեմբերի 7-ին, դրանում ես որևէ կասկած չունեմ, և եթե այդպես չլիներ, կարծում եմ ընդհանրապես Ադրբեջանը միանգամայն այլ կերպ կպահել իրեն և միայն կաներ այն, ինչ բխում է իր համաձայնություններից Ռուսաստանի հետ։ Իսկ Ռուսաստանի ծրագրերը կարծես թե վերջի ամիսներին և նույնիսկ տարիների ընթացքում բավականին պարզ էին, դա ստիպել, ես մասամբ արդեն անդրադարձել եմ այդ հարցերին, ստիպել, որպեսզի Հայաստանը համաձայնվի երկկողմ հայտարարության երրորդ կետի հենց այն տարբերակին, որը ենթադրում է Ռուսաստանի կողմից հսկողությունը, ճանապարհի մինչև իսկ պատի կառուցումը, որը փաստորեն դժվարություններ կստեղծեր Հայաստանի և Իրանի միջև սահմանային հարաբերությունների համար։ Եվ երկրորդ թեման, որի մեջ ակնհայտ հետաքրություն ունի Ռուսաստանը, դա նաև, որ երբ ավարտվի կամ մինչև նույնիսկ ավարտվելը ժամկետի ռուս հաղապահների
Lernayin Qarabaghum, ait zorkhere tegavorven Hayastani kogmits Hayadarbejanakan sahmanum. Aisinkan vorpisi miguts'e ayl karkhavichakov, bets Rusastana shavunaki katarel ir dere Hayadarbejanakan haraberutyunnerum, isk ait dere Rusastanin parzapes anhrajesht e, yete khoske gnum e ait petutyan ներկայացվածությանը կամ ներկայության ընդհանրապես Հարավային Կովկասում։ Մի խոսքով, եթե համապատասխան քայլերի, որոնք կստիպի Հայաստանին գնալ այդ երկու հարցում փոխզիջումների, եթե Ադրբեջանը այդ քայլերը չի կատարում, դա նշանակում է, որ Բաքուն հաշվի է առնում նաև այդ երկու հարցերի նկատմամբ արևմուտքի բացասական վերաբերմունք։ Մի խոսքով, մեզ սպասում 2024 թվականին բավականին բարդ բանակցային գործընթաց, մանավանդ հաշվի առնելով այն ընտրությունները, որոնք սպասվում են ԱՄՆ-ում և Եվրամիությունում, և ավելի պրոակտիվ միգուցե դիվանագիտական քայլեր հենց Հայաստանից կպահանջվեն, որպեսզի ակտիվությունը ներգրավման ԱՄՆ-ի և Եվրամիության պահպանվի։ Պարոն Ավասարդյան, շնորհակալ եմ բովանդակալից զրույցի համար։ Հաջողություն, ձեզ շնորհակալություն։ Զրուցում էի Բորիս Նավասարդյանի հետ։